Բարև բոլորին, ժողովուրդ, մենք շարունակում ենք BioShock 2 խաղը, բայց շարունակում ենք արդեն որպես DLC խաղալ իրեն, քանի որ նախորդ մասից ինչպես խոստացել էի, եթե խաղը կունենա սյուժետային ինչ-որ հավելում, անպայման կնկարենք ու կանցնենք, ու հավելումներից մեկը փաստորեն հենց սյուժետային էր, իհարկե չեմ խաղացել ես իրեն, բայց որոշակի բաներ կարդացի իր մասին, Ուրեմն այս DLC-ն պատմելու է վաստորկ քաղաքի տեխնիկա-ինֆորմացիոն հատվածի մասին, թե ինչ տեխնոլոգիաներ են կիրառվել քաղաքը ստեղծելու ժամանակ եւ այլն։ Իմ կարծիքով հետաքրքիր կլինի, այնպես որ սկսենք սրեդնիով է խաղանք։ Լոգը Minerva է կոչվում։ Minerva Stem Իմ կարծիքով հետաքրքիր կլինի, կարող եք մեկնաբանություններում գրել ձեր կարծիքները ամենայն դեպս ու կարծում եմ նաև, որ այդքան երկար չի լինի, մի քանի մասով երևի թե կվերջացնենք, հաշվի առնելով, որ ամբողջական խաղ չէ, այլ DLC է։ Անգլերեն լեզվով էր իմիջայլոց, բայց կարգավորումներից միացրել ենք տիտրերը, որովհետեւ կարողանանք հասկանալ ինչի մասին է խոսքը վերջապես։ Վաստորկ 1968 Վաստորկը այդ քաղաքն էր, որը կգտնվեր Օվյանոսի հատակում։ Subject Sigma is approaching Minerva's den. He must not reach the finger. Detonate the tunnel. Միստիցիլը այս քաղաքի Սուպերհամակարգիչն է ստեղծած, իր մասին էլ է պատմվելու, թե ինչպես է ստեղծվել, ով է ստեղծել։ Ուրեմն տարբեր հերոսներ են լինելու, որոնք նկատորը որոշ ժամանակ անց, պայթյունից որոշ ժամանակ անց, այսինքն նոր կերպարներ են հայտնվել այս DLC-ի մեջ, նոր հագառակորդներ, իսկ գլխավոր հերոսը պապիշկան չէ, փոխվել է։ Պայթյունից հետո, այսինքն մենք հայտնվանք ջավի հատակում, բայց ողջ ենք մնացել։ Hello, Mr. Sigma. Can you hear me? The name's Porter. Charles Milton Porter. Charles Milton Porter. Dr. Tenenbaum tells me you're here to help us get the thinker out of Rapture. It's not going to be easy, but nothing worth doing ever is. You should be able to get inside through an airlock. Dr. Tenenbaum-ը ասել է, որ այստեղից որպեսզի միստիցիլ համակարգիչը քաղաքից փոխանաս, հեշտ չի լինելու։ Այս Ադամ չէ։ Այո, պետք կգա մեզի։ Լոգովը Minerva։ Մեր գլխավոր առաջադրանքը փաստորեն այս խաղում այդ սուպերհամակարգիչը գտնելն է։ 60-ականներին սուպերհամակարգիչ են ստեղծել։ Իհարկե ներկայիս սուպերհամակարգիչների մասին չէ խոսքը, բայց թե համակարգիչը ջրի տակ քաղաք կառավարի։ Այդ էլ քիչ բան չէ։ Խոստովանենք։ Minerva's den has been cut off from the rest of Rapture for some time, but not cut off from splicing. Don't let your guard down. The den's gone dark, but if you can reset the local power relay, I'll be able to get the juice flowing from here. Առանձնացվել է քաղաքից, մեգուսացվել է էլի, այս թաղամասը լոգովը Minerva կոչվածը։ Երեք հանգիստ նայենք ինչ կա, չկա, այս կողմերը հանգիստ էր տանք ժողովրդին։ Թվաց հայլի իշխորերներ։ Ուրեմն ունենք ակտիվացված ունակությունների ցելեկինեզը, ու այս բանը լորը մենակ բուրն է ձեռքերս։ Նովի դնևնիկ։ Mr. Porter, Andrew let Ryan, me be the first to քաղաքի congratulate you on the տեղնավն է founding շնորհ։ of Rapture Central Computing. The great chain only grows stronger with each pair of hands laid upon it. I trust
that you and I will choose to pull Rapture in the same direction. Քաղաքի զարգացմանն է ուղղված էլի։ Սա ինչ պիտի ենենք ուղ պիտի երտանք։ Ինչ որ ուշում չի տալ որ մեզի խաղը։ Ինչ որ տեխնիկական մասում կգտնվենք, բայց վթարված է ամեն ինչ։ Exit, այլոք, մյուս, exit։ Ագե բնականաբար ստեղ։ Hello there. Welcome to Minerva's Den, the home of Rapture's high technology. Minerva. Հա դու ժիվոչ ես, հա։ Ասիստենտներ էլի։ Աչ ցախ։ Восторг Central Computing Maclendon Robotics ինչ դժվար անունները չենք կարող կարտահայտել մարդ Восторг Central Computing Վակուումի արխիվի Երեք լավ աչ էր տուն տեսնենք ինչ կա What steps into Minerva's den? Potter's newest toy? He wants to tinker for himself. But you see, old friend, the machine has chosen me. Ինչ որ մեկը կուզեի սուպերհամակարգիչը կողմը, բայց մաշինան մեր կողմից է։ Երևի մեզի նկատի ուներ։ Մարցանն է։ Լոգովը Minerva. Собственность рядового. Եկակ։ Երեք սամսոնոսպես ցախելով էր տանք։ Վարելիք որտեղ քիչ կա իմ մոդներս։ Reed Wall. He and I founded Rapture Central Computing together, but the greedy bastard pushed me out years ago. The splicers, the security. He pulls the strings in Minerva's den now. Իրար ենք ստեղծեց ինդարություններով սուպերհամակարգիչի հետ կապված ահա ստեղ լավ բաներ ունենք ցելեկինեզը կարանք օգտագործենք եթե մուտանտ բանելով թեմերներս չենք կարող ակտիվացնել քանի որ հələ չունենք էլեկտրաշոկերը վզլամայց Իշխանալը չենք կարող տեղնել Oppa, e pripasy չենք կարող վերցնել Բանկից չենք կարող օգտվել Porter and I are partners, but he's wasting that machine. In off hours, I've been using it to predict the outcomes of baseball games, and it is incredibly accurate. Apply such equations to Rapture's markets. This thing is the money-making grail. But Porter, I have heard him feeding it recordings of his dead wife. The fool wants to turn the thinker into a person. I could not imagine a sadder fate for such a perfect machine. Կադարյալ մեքենա է էլի այդ սուպերհամակարգիչը այնքան կադարյալ որ դաժե ստեղծողները կուզեն իրան անձնավորել այսպես ասած շատ վատ է որ տեքստուրաները այսպես նայեն ասրեք եկեք ճիշտ ասած ես քիչ ծարել եմ միջին եմ տարեսալ որովհետև բաղը համը կհամ է ժողջան պատճառն է թե չէ սիկեն խաղը չէր էլի որ բաղությունները առաջացններ You think that Porter is your ally, but the thinker knows better. The thinker knows. Sigma, մենք ինչ որ թազած ենք վերցրել Rapture be like without automation? From cell phone to Rapture Central
rerouted. That should tip things in our favor. Head up to my office in the executive wing. I've got something you'll need. Hurry now. Դի բարձրանանք նովա խոսածողի աշխատասենյակից, ինձ ձեռքի տակ կայեն ամենը, ինչ որ պետք է որ ինչ որ ջուրա, ջրի մակարդակ կելնի, ինչ կելնի, ու դե այստեղ փակ էր, ինչ եղավ, որ մի բացվավ։ Ո՞վ կա այստեղ։ Հոպ, թռանք։ Բաց կա։ What's the secret of Rapture Central Computing success? The most advanced computing device in the world. The Thinker. Telekinezi առավելությունը է դերել։ Ինչ որ թազար гентоник է կայս ինչ է։ Возьмите под контроль систему безопасности восторга. Вражеская охрана и ваши роботы и турели последуют за синим мячиком, куда бы они прыгнули. Свет кабу кандадный, лёг шепардинг. Турель мурелек кентрона вавера. Чтобы наносить удары по противникам. Раздавай поручения союзным роботам. Այստեղ պասվապաս տեղ կարանք մնալ տեսնք բաց է պագ է այո 10 հեշվանը չենք գրավար Тененбаум может дать вам бонусный тоник, если вы пройдете испытание защитника. Выполнив все испытания, вернитесь в соцсобирательность, чтобы получить тоник мастера защиты. Ընթացքում եթե եղավ երեցինք էդ շատ լավ, եթե չէ իրա վրա չենք է կենտրոնանալ, որովհետև մեզի հիմնականում կհետաքրքրի սյուժեն ու արագ պետք է անցնենք։ Հատուկ նշեմ, որ սիկ վեշտի այս փուլի վեշտի խաղն է ժողովրդյան, այս խաղի անցումից անմիջապես հետո արդեն ես քաշելու եմ հաջորդ 20 խաղը ու պարզ կլինի թե այդ 20 խաղից որը կնկարեմ։ Բայց հետաքրքիր պրոյեկտներ արդեն կան։ Սա ինչ որ մեկը մեզի կկրակեր, տուրելն է, հա։ Սպանեց։ Սպանեց, կյանք չունենք էլ։ Вы нашли свой первый гений тоник. Тоники – это пассивные способности обладать спарзом. В наши опасные времена полезно быть быстрее всех, стремительнее выхватывать пушку из кобуры. Ваш враг не какой-то чокнутый мутант, это всего лишь ваш сосед. Ունակություններն է, որ ավելի արագ կքայլենք, ընդամենը էդ է։ Էական ինչ որ չի տա ճիշտ նսած ինքը մեզի, վզլոմ։ Շարագիր, ինչ ես չկարտացինք։ Mr. Ryan hired me to build a computer that could keep an entire city running on time. The Rapture Operational Data Interpreter Network. Folks call it the Thinker for short. We've harnessed the power of Adam even in this, allowing the mainframe to process data at the speed of thought. In other words, it thinks for us. Yes. And with the completion of the independent reasoning processor, it may finally think for itself. If Turing could see me now. Turing. Սուպերհամակարգչի ստեղծողներից մեկն էր, Ռայանը վարձել էր իրան, որ այդ համակարգիչը ստեղծեն, ստեղծել եք, մենք իրան տվեցինք մեն հնարավորությունը այդ սուպերհամակարգիչին
Those vacuum bots sucked up all sorts of things before they went on the fritz. Crack one open, and you might find something you can use. Սպերոբոտների մասին կսերքս։ Բաց մեջերով տակար պանքին։ Ոբշեմ այդ համակարգչին այն հնարավորություններ տվե որ քաղաքի համար ինքը կմտածի էլի։ Իսկ ըմբեսնայները որ պրոցեսոր ըմբեսնային է որ արդեն ինքն իր մասին կմտածի։ Համակարգիչը ինքն իրանով կմտածի էլի։ Այ ինտելեկտուն էլի։ Զույշ պետք է մուժով կյանք չունենք։ Կյանք չունենք ու մեռանք։ Boom! Right on schedule. Առաջին մահը։ Ասանք Սեով կորոր թերանք սոմսից թերանքը դոնց հավլեսը չկա Հոպը հանգստած Ով է կարագով է Բշվան չունենք, կյանք ման չունենք Եսի լազեր է, հա, եսը մի ադմ կսարնանք բանք ենեմ Սկսեմ եսի ճախմակ սենք է Կյանք չունենք է Սկսեմ եսի ճախմակ զենք է մի ադմ կսակնեմ մեջ բան չի ենտում Եսա լազեր է, պտի սեղմաս պայնք Ուրա ով կապ է Արեկլ է Շեվում ենք, սպանում ենք Փող, փող մի դու, կյանք դու Դադարք Ինչ ես, կադարվես տեղ Եշման չկա, ես ինչ է Ադամ է, ասենք լավ բան է Եկ ինչ է վերցենք, սեյվ Հոդրում ենք Արաշկ Արագարակ սխմենք չենք է տեսնի ինչ կկարի Ետ ով էր Ինչ մուտանտ էր Խելացի մուտանտներից էր էլի Լազերնի էլեմենտ X Չենք կարող քեզի վերցնեմ Գրեք սոր վերցնենք տանքը նոր գալուք մալուխը ծխենք Լակյանքերները ստարավ սաղ Կյանքն չի չես տա որ Электромагнетизамок Ես ինչ է сигналություն Некоторые двери имеют магнитный замок, расположенный рядом, регулирует подачу питания электромагнитов. Вытащив из резистора, используя гравитационную воронку, можно отключить блокировку дверей. Այսինքն իրանք նրանք բացանք են միջոցով, որնոր ռեսպային լոր չունենք մոդներս։ Добро пожаловать в Фанкенов.
Ինչ է հեշպանը չունենք ստեղ, ստեղից է մենակ արակ կելերն է, հլով ուրիշ բան չունենք։ Ու եկան։ Ուր այդ սիգնալիզացիան։ Կանչե վсё, էլ հենաշ չկամ։ Նայ ուր հասցրեց։ Այս կողմով եկան, չէ՞ մենք։ Ստեղ չենք մտել, հա։ Սխապաների, սպասի տարնա։ Կալինջով տան։ Ինչ կար, ստեղով եկանք։ Ես ինչ է։ Выполучили особые патроны. Базы. Термоэлемент, ха? Да. Workom. Салаки ТВ, ха? Вы нашли модифицированный самострел. The Thinker's perfect equation has predicted your every move, Sigma. It knew you would be here. It knows where you will be next. And it knows that you will. Walls become obsessed with perfecting his predictive equation. The Thinker can do plenty, but tell the future? No. The splicing drove him mad. Wall can rot here in Rapture for all I care. We'll make a copy of the Thinker and return it to the land of the living. Համակարգիչը ամեն ինչ-որ ինքն իր համար մտածի։ Կուզեն սաղը ինչ-որ ձեր բազատվին դրոից։ Ոմանց օգուտ կուտա։ Շահավետ է ավելի շուտ ոմանց համար է։ Did you know the Thinker processes the equivalent of 12,000 encyclopedias every day? The Thinker works hard for Rapture. Երգարություն դրոցիկ առանք տոպլիվա կարելի առնել, լազեր կարելի առնել։ Ուր աններ։ Ես կկամնի։ Կկամնի էլի, կան հեռավորության վրա, ինչ կկամնի։ Շեղենք։ Իտոս։ Всё. Еще заргис мелом пойти. Без коня одис сегодня. Ура масунг не будет хар. Кям пепсинг. Ладно, на петкагам панкин стейн шоу. Модный кар. Видишь, так как Վերցնենք սանք ժողովուրդյան մեզ պետք ու կա հաստատ եկած զենք ունենք արդեն
Բաց է կրանք երտանք։ Սերվերներն է, հա։ Кентони. Не торопитесь, осторожный взломщик заставит машины работать медленнее и даст вам больше времени, чтобы разобраться с ними. Активացրինք։ Яշնորի կրանք взломать ենք, էլի ավելի հեշտ է взломать ենք։ Ես դու դիցեի գոր։ Դու մենակ չես եղել։ Atom is a predatory substance. After exposure, a constant supply is required to maintain its effects. Otherwise, the user deteriorates into madness. My plan to release the little ones from their servitude is promising, but limited. It only works on the children with the slugs in their bellies. On an adult splicer or Big Daddy, you'll see rejection effect. Undesirable. But if the deterioration of mind and body were reversible, if Adam's sickness could be cured, then its predatory nature would be no more. Ura in Adam var. Сейчас. Ելքյան չունենք, երկուսովը դու մեզ պաշտպանեք։ Կյանք ստերիկ չենք կրարնյա։ Ուրան այդ որ սեյնագն ու բեղեր Սս բարձրացին մոդս Ահա ստեղից կյանք առնք լա, հա, շատ լավ Իշպան լով լեվ չէ, բայց էլ կյանք կարելի առնել, չունինք բա Ինչ էր, լեսով է Միսլիտել զնայել Այդ կամպուտերը մեզի կհետևի էլի Предсказательные управления Если в этой Найден дневник Давай, переклясаем The thinker has shown me so much. My outlook was limited before. Ball games and stock prices, dollars and cents. No, the numbers spiral out. They touch everything. Hidden within them lies a predictive algorithm for you, for me, for the destiny of the base allele to the stretch of a galaxy's arm. The thinker is destined to give birth to that crystalline equation, which determines all. I thought I knew its true purpose before. I thought Porter was the fool. Now I see. Мыслитель է այդ սուպերհամակարգիչն է, էլի, այդ անունն են տվել։ Мыслитель են ձեն կամ բան ցույց տվեց որ էս շատ բաներ իմացա Ապագայի մասին ինչ-որ տեղեկություններ բաներ է տվել Ասիքս տեղից եկանք Տեղերը ենք Ահա Սի լավ բան է That hack tool should come in handy. Head back up to my office. Ուրա ուր պետք է տանք է, այս սալակը ցույց կտա, բայց ոչ մետեղ չենք գրել դա։ Չի փակիր ստուրը։ Իսկ վերցրենք կդոր մար փակիր, հա։ Minerva's den is mine. You think you can hack your way to the thinker? You're welcome to try. Read volume, slow or skade nere, or choose a woman.
Հասնենք այդ միսլիցիլին։ Rapture depends on the thinker every day. Կյանք։ Dispatching trains, connecting your phone calls, and keeping the air fresh. The thinker, the Չեմ most կարող քեզ helpful ակտիվացնել։ machine in Rapture. Ցեպից։ Ու մնացել դուրս սեյնագը չենք կարա 3 ժամ դուրս սեյնագը կնենք։ Use your hat tool to spring open the door. That crack in the window looks big enough to get a dart through. Отверстие, ինչ отверстие, հա, էս է։ Взломать ենք, ինչ է յոր։ Ստուգանք ինչ կա, չկա նոր։ Անցնենք առաջ։ Восторга. Հիացմունք, Rapture։ Rapture, չիրեմ անգլերեն, Into my office տեստավշեմ thanks to the հասկնել Thinker's security. I'm giving you top-level access now. All right? Beginning scan. Սմտանները չեն հասել։ Բաց դնելինք։ Իսլիցիլը այդ համակարգիչն է էլի։ Համակարգիչը ամենտեղ ղեկավար է էլի քաղաքը։ Sorry I can't be there to meet you in person. You've seen the state of the den these days. It's the Thinker that's important now, though. I need you to get to the computer core and print a hard copy of the Thinker's machine code. Core accesses and operations. There's an Ops access punch card hidden in the compartment under my desk there. Grab the card and head for Ops. Տեղ պետք է երտանք որ մաշինի կոդը պատճենենք։ Իդիլիայիշեսիա պանել։ Potter's time is done, friend. And now you collude with this traitor to steal the Thinker away from me? Sigma must be removed from the equation. Thinker, deploy office defenses. Կարագեք կդոր, կարագեք։ Լազերով ինչ կշուտ սպանենք։ Whoa. He was a brilliant engineer. We saw eye to eye once, long ago. But the splicing made him paranoid. He'd murder us both to keep the Thinker here. Человек Инферно, самый горячий плазмит в восторге. Вы несете меньший урон от огня и наносите կարագնորագից քիչ վնաս կստանանք, բայց փոխարենը ավելի շատ մենք վնաս կհասցնենք։ Ես քեզ տարածարեց արդեն։ That first year in London working for Turing. Սոնքենքանը միացան ենք լսենք, բայց ուշադրություն չենք դարձնել իրանց։ Building a computer to crack the Գնացինք enigma. գնացինք այդ մաշինի կոդը կդնելու։ I didn't pay her heed. Երեքատ կյանք ունենք, շատ լավ I'm է։ out in that complex and the blitz starts falling. Next morning I came home to find nothing but ashes where I last saw her. Nothing but ashes. Ով է։ Ինչ է։ Վարանგი։ Պատալուկներով կֆեռաս։
monster. The Rapture central computing mainframe performs over 1 million calculations per second. Couldn't your business benefit from that kind of power? Contact. The Lancer is the most technically advanced Big Daddy that Rapture ever produced. Now it stands between you and the little sisters. And if there's anywhere that you need Adam to get by, it's Minerva's den. Պապիշկիկն են էլի, սիրո ամենաուժեղ պապիշկին եք սե։ Կարվինք, մի ադմ փորձենք։ Դու ինչ գործուն, որ մի անը կարվինք։ Ապչիշկո։ Այսինքն բերեք էլ մի ադմ կարվինք էլի տեսինք։ Ինչի են տնակ։ Մեկ որ տուրել մուրելները հետներս են։ Всё, սպանում, ուժեղը դու ես, հա։ Ուժեղը դու ես, հա։ Այս տուրելները հետներս են, մալադեց ես տուրելներին։ Մլաչ, ասի պարզ է, բերեք որդեգարենք, բերեք քարգենք։ Այս գործողություններից կախված խաղի վերջաբանը վաբշետը տարբեր կրայերն է, ենտադրենք սպանել ենք այդ երեխանցը տարբեր կերնի, իսկ եթե քարգել ենք տարբեր կերնի։ The maglock door is still active. It's regulated by the resistors plugged into that relay. If you can find a way to yank them out, magnets fail, doors open. There's a plasmid that could do the job. They called it gravity well. Гравитационный. Найти плазмид гравитационная воронка. Это плазмид эквации магнитогон туресик. The airtight archives warehouse supervisor had a shot of gravity well on hand. Getting into the archives warehouse, that'll be the fun part. Поезд подержтанк, поезд иксеко. Магնիսական տուրը էլի, հատուկ պլազմիդ դերն որ այս տուրը կարանանք բացենք, մենք այդ մաշինի կոդերը վերցնենք։ Նույն ինչ կսայի, կանցող կեկի մասին կխոսայի չէ, ժողովրդյան, վերջաբանից կախված գործողություններից տարբեր կրայանի։ Собрать, собрать ենք։ Օրինակ օրիգինալ խաղը, որ նոր մենք նախորդ մասում վերջացրեցինք, եթե չեմ սխալվում 5 թե 6 վերջաբան ուներ։ Կոյլա, կոյլ։ Ոյ։ Քեզի չենք ուզել դու մեր օգնականն ես։ Իսկ զլամացի ենք անում։ Հավաք է, շուշուտ հավաք է դու։ Ուրա։ Ուրա դու լես գազի պարունը տամ տենքին։ Ох. Փոխան է։ Ես ինչ վերարտավեցին մեդից։ Մերը պանչի մնացել։ Всё։ Երեխան ինչ վիճակի։ Ուր անեք։ Վերև են մնաց։ Հավաքել ես, հա, հավաք է պերձել։ Այդ ադամները լավ բաներ էլի, հավաք է որ կարանանք ավելի շատ բաներ առնենք։ Գնացինք։ Մի ադամ է կարանք հավաքենք։ Another malfunctioning door control?
Your hack tools should get you into McClendon Robotics. Որն է սիգե։ Ուր է զլոմը։ Լազերը պրձավ։ Պես կարանք առնք երևի թե։ Սոնց մեջներն է պանկերն է։ Չհասկծա հմի ուր կդերտանք, որ մենք։ Էքստեգից լավ։ Մյուս կողմն է երևի կամպուշների մեջ, հա։ Offers your customers the latest and greatest in automated convenience. Visit our robotics showroom in Minerva's den for a demonstration today. Ստեղելի աշիվներ ունենք։ Ստեղից մեկ քիչ լազեր բան առնենք։ Լազերնի։ Շատ լավ։ Չարտենք։ Զլամացինենք։ The door to the archives is shorted out. I'd check the McClendon Robotics workshops for a shot of electrobolt. Տոդի գուլ է, մեն քարդից մեջ ունենք լերի։ Սկանտերերը չենք երի։ Ունտասկում կգրնենք։ Ունտասկում կգրնենք, Your բայց հմ possessions define you. Don't they deserve to be Ու protected? դերտանք մենք։ Airtight Archives offers the most secure choice that you can make. Remember, that's Airtight Archives. Ադամի located տեղը in ցույց տա։ Minerva's den. Աղ ստեր մեզ պետք է տալ որ Սա կարաս взломатинես։ Идем, папа, он близко. Ставьте чайник, папочка дома. Устрой пробежку с буром наперевес, прокладываясь где-то через противников. Но не забывай посматривать на топливо. Азорцель гели бура. Уղիղ Սևանը մտավ։ Видишь, Адам близко. Տոզոզենք էր։ Come out. Взлом։ Не дай до меня добраться, папа. Տեսար взломած էինք էլի, վեգաստերից օգտվավ թունավորվավ։ Բերեք նամ կյանքեր լացենք։ Stop tasting my candy. Mom, what's 7 times 12? Don't ask me, Hop, hop, silly. hop, taran, Ask the taran. computer tutor. Honey, I'm home from work. What's Ulan. that wonderful smell? The automatic chef made your favorite tonight. Tuna surprise. And I didn't have to lift a Ուրա finger. սիգնալիզացիա։
Yay! Ինչ է։ Thanks, Mom. Don't thank me. Thank McClendon Robotics. Հələ իջի դու How հավաքի։ might McClendon Robotics improve the lives of your customers? Meet with one of our corporate representatives Իջի հավաքի։ today. McClendon Robotics, conveniently located in Minerva's den, the heart of Rapture's high technology. Я снова сделаю так, что ты будешь сидеть. Հավաքի, հավաքի։ Հավաքի, հավաքի Պոլո ջան։ Распорядился, так что сейчас ты пожалеешь. Այլ սոր կյարիսին ալն այնջախ։ Իրուշ։ Его папу. Շուդերը հավաքիր։ Շուշուդերը քիչում։ Եկավ ես տողորայելի։ Տուրսը ուրովն այն չկտենեմ։ Կանաց բուժողա, մոխանդեմ եմ բան կորա։ Փոխոր։ Всё, ինչ-որ ընդեղ հավաքես պերձավ։ Զլամացին ենք։ Մեզ պետք ես դու։ Երեխան ինչ ընդեղ հավաք է պերձել է կարևոր է։ Այս տուղելները մեզի շատ օգուտ կուտան։ Հոպ, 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 հերո։ Ուրան է, դիք չեմ տեսնում, ստեղ էր։ Ուրա։ Լավ քելը կլա երեխուն վերցնենք։ Դիան է աղմոխը։ Всё, մեզնց եղար արդեն։ Ով տեսադաշտ մեջ ընկավ հագարագործից կերնի ողորմածիկ արդեն։ Երկու ադամ հավաքեց, ես երեխուն արդեն կրանք բաց թողանք, բերեք տեսնենք լուկու դեղ կա։ Ահա, այս կողմի վրա կա։ Լուկ։ Ուրա։ Երեխուն բաց թողանք, որ մեզ ինքը պետք չէ։ Ուր մնաց։ Անցանք։ Ատիա։ Երկու ադամ հավաքելից հետո, այսինքն այն մարմինների վրա որ կաշխատեր երեխան։ Կրանք արդեն իրան բաց թողանք։ Կես իշկեն է։ Իսկ ադամներով կրանք մենք քաղաքին լավ բաներ արնենք։ Հիմնականում յաճեկեք, ջինտոնիկներ։ Մաշինի կոդերը վերցնենք ժողշանով ու վերջացնենք այս մասը։ Որ հնարավորինս արագ անցնենք։ Կրնացանք մենք 5 մասով կվերջացնենք։ Բայց թե մարդ ես էլի կարող է երկար է ունի։ DLC-ն։
Վերացրին ասում սա իրանց դուրը սաղես Чемпионик катанка. У вас не осталось свободных ячеек. Шадла, выжимайте больше из аптечек первой помощи с помощью канала Евы. Благодаря новому революционному тверному тонику ваше тело производит Еву всякий раз при пользовании аптечкой. Պահպանենք հետո կակտիվացնենք Եվան, այսինքն այդ կաբուտ են օրքա ծաղ կողմի Այդ թույլ կուտա այս ունակություններից օգտվենք Ամեն անգամ կսեի որ իրան կակտիվացնես, կյանքդ կակտիվացնես ինքը Հետը կուտաս պեսած Յո, ես հնչի դեմ ուր կլեշտանք Մեր խնդիրը որն է Попасть в сектор управления, найти плазмит гравитационная воронка, որովհետեւ сектора айновиксиге պետք է Твер с магнитным замком отрезает вам путь в сектор управления. Плазмит гравитационная воронка мог бы помочь вывести из строя резисторы, удерживающие замок от перегрузок. Обыщите логово Минервы, чтобы получить гравитационную воронку. Логово Минервы, ուտել է լոգովը Միներվին Можно найти в хранилище вакуумных архивов. В дверях, ведущих в вакуумные архивы, произошло короткое замыкание. Найдите плазмит электрошок в мастерской Маклендон Robotics, чтобы заблокировать закоротившую дверь. Иудеве. Ստե, ստավացքի մեջ է, Maklendon Robotics. Կարատ չկա լպեք. Картанг. Реклама домашнего компьютера Maklendon Robotics. Сувей. Фунчинг. Robotics, мастерские Robotics. Это кому вера еревите. Workshop, ага. Переки сулучан пештанк. Influence only. Love Zenki. Короче. Աշխատա սենյակը ես չէ Տլեղա չակ եղանք հերլ է Ստեղաներ պիտի եղնի, ստեղ պիտի կնինք Ժամանակ չկարել, բանենք Когда ваши охранные роботы ловут пули, вы можете привести их в форму, потратив немножко евы. Կարելի է Կարելի քեզ բուժենք Կանի բուժեն Ճիշտ է մեկ իչում եվակ օգտագործենք, բայց սոնք մեզի էպեջա հոգուտ կուտան Սիվը դարձանք մեզնով Լախ պեջը դել
Ինչ որ չենք կարող գտնի, բայց հա այդ սենյակը Սով է։ Ուր ես։ Ահա։ Ох, մաքանդեր։ Դες Տիրոջը ծանոթ դու ինչի լսավ ես։ Ох, մաքանդեր։ Починить. Ազով քարտեզը տվեց արդեն։ Որ կողմի վրա նայենք։ Ո՞վ է։ Всё. Ой, ուժեմ քեզի։ Տեղի է։ Ճատանք։ Pearl's death opened up a kind of hole in my mind. But eventually I got around to reflecting on Alan and his intelligence test for machines. I remember grinning about the idea that I could beat it. Design a machine capable of replicating Turing himself. And wouldn't that show the old man? But then suddenly I realized I wasn't really thinking about replicating Alan at all. I was thinking about Pearl. Тут улица. Ой, навок. Տոնգորիննոյ, ող կյանք չունք։ Լազերով։ Զլամացեին քեզի։ Էլ։ Կյանք չունք ժող։ Բայց պիտի, ահա, վերջցայինք նեղդը, պիտի հաստնենք, ստեղ ինչ կա ուղտակար, վերջ բան, կա, ես ինչ է, են երեխեկից է, բայց շարժվա կա, Չիներ ես երեխանցը։ Յո։ Robotic little sisters. Ռոբոտացել են։ Little sisters. Sure, Mr. Ryan, we'll take that contract. Sure, yeah, we'll front all the R&D costs, no problem. And when the big daddies ignore the little robot girls and all your fancy field tests, Ռոբոտացել են էլ ես երեխանցը։ Քաղաքապետի, քաղաքաստեղծի հորդորով ապտի չենք գրանցնի, հա։ Գնացինք։ Միանշանակ սաղապսիշ կա, գնացինք դեռները բացելու, դեռները այսինքն բաց է արդեն պետք է երթանք։ Իտո այ ախպեր ջան, ինչ սալակես ցույց կտա։ Մագնիսական տուրը արդեն բացված է։ Դե երթանք այդ ուղղությամբ։ Եթե չեմ սխալվի, այս կողմի վրա է ինքը։
Քեզ նկսալ ջրպանցուս կուդակ հարդեզի վրա։ Օրինակ շատ անհարմար է, որ հարդեզի վրա ցույց չի տա իդիկ։ Բերեք սալակին հետևենք, ասենք ուղիղ տարավ։ Կարող են դե ինչ-որ բան կար, որ չերեցինք։ Ստեգ չեկան։ Ոչ է։ Ստեգ ինչ կան, չի հան է մեզ վերել։ Հան ասում։ Ախ, սպես պիտի երտանք։ The Thinker's independent reasoning processor has been running for several months now. Standardized intelligence test scores continue to rise. Чтобы жить хорошо, применяй электрошок. Айо, помните? Электрошока хорош панели. Դեպտարներ կարել էլեկտրաշոկի միջոցով կրանք բացենք մենակ։ Yes, I'd love to tell you all about her. I have a number of old audio recordings we made together that you could listen to. Շատ լավ բացենք դա։ You took the words right out of my mouth, friend. Всё, մեկ չում ճիշտ է կյանքերներից սկանաս, բայց դե։ Էլ դու մեզի պետք ես։ How does it feel to know that your grand purpose is foretold by a machine? The numbers know already what will happen. As I tell you this, will it affect the outcome? I am not so much holding my breath. Ոմկծեց։ Ոմկծեց ճիշտ է հասցրինք սպանենք, բայց հետևն վնասեց մեզ ամեն դեպքում տավարը։ Ուդ է գերետ դուր, ուդ է մնաց։ Արի դե ստեղ հիշ է։ Ստեղ չեր։ Սոնց մեջ է ինչ-որ բաներ կան չէ։ Թե չէ։ Մեր օպում ստեղ չեր երևի թե։ Մեկ չում երև պրիններ, եթե չեմ սխալվի ձեզ հետ գործ չունենք ես կողմերի վրա պրի է մեր Rapture Central Computing is the best choice for your company's computing needs. Why the Thinker even does some thinking for Ryan Industries. Դե այդ մետուրը ստեղել բանը չէր այդ մագնիսական Օպելը դու ով ես Երկու տուրելով կուկակ ինչ-որ չեք հասկել բացին One good zap from that electrobolt plasmid should get you into the archives. Why? Դիք բացենք, բայց մագնիսականը տեղ չէր Ոպ, ստեղ Սպես բանամ կար Ավտոբ զլոմ էր էլի Dear Dr. Lamb, I received the invitation to your little social club today. In return, I'd like to make you a wager. I wager you need Rapture Central Computing just a little bit more than I need your half-baked metaphysical mumbo-jumbo. Ideal in science, not
whatever it is you're up to. You keep out of Minerva's den, and I'll keep this city's automation from grinding to a complete and sudden halt. Sound fair? Persignes Peppa. Gaz balon kullanmak medim. Çagat magatin. Why? So cheap. No one is supposed to die. Over. Մնաց այդ սենագը ժողովուրդ։ Ստերսիշ կկադարի։ Եմիշ կկադարվեր, պայք 4 էինք։ Հոպ, թերան կերով էր։ Всё. Այ մարդ վերցրել են քարդեզով ընչի ցույց չի տա մեզի։ Սալակով ընչի ցույց չի տա։ Այ հիշե ու դերել ենքան խարում ես սեյնագները, սաղ դերել սեյնագ եմ ես, ինչ էր կլնի։ First of all, I am ahead. Second, in Rapture, it's your work that's supposed to matter, not your skin. Too bad for some folks who can't splice in common sense. Ինչքան տոր կար, բացենք դիք չկետանք։ Ձելեկին ես նուրա։ Քազը զենք էր վերցենք։ Dad, the janitor. Լավ չես։ Չենք գտնի ժողովուրդ, չենք գտնի դուռը։ Ժամանակի կերտա, բայց չենք գտնի փաստորեն։ Найти плазмит гравитационная воронка. Зачем это, а? Да, бели. Да, Josh-ն, որովհետեւ երկար չեն ես մասը կվեշչացնենք։ Երևի մի ժամ արդեն կեն։ Վերջացնենք այս հատվածի վրա, ընթացքում ես խաղամ կգտնեմ, որից հետո նոր շարունակենք, որ երկար հանգարց չստացվի, շատ արագ անցնենք այս խաղերը։ Այսքանով հաջողություն եմ մաղթում բոլորիդ, կհանդիպենք արդեն հաջորդ մասում։